Պարոն Փափազյան, կարծես թե իշխանությունները գնում են արտերտ խորհրդարանական ընտրությունների, համենայն դեպս խորհրդարանը առաջին անգամ վարչապետ չի ընտրել եւ արդեն նախապատրաստվում է լեն, ձեր կարծիքով ինչպիսի ընտրապայքար է լինելու Հայաստանում եւ ինչ շանսեր ունի Նիկոլ Փաշինյանը։ Հայրենիքի փրկության շարժումը դասմալգերպեց ցույցեր, շարժում ինտիմական, որպեսի անդակարգ դրությունները դեղի ունենան։ Հիմա ընդունվեցավ, շարժումը առաջին հանգրվանը շայցավ, հաղթեցին և ընդրություններ դեղի ունենան։ Հիմա պետք է շարունակել աշխարհանքը, որպեսի ընդդիմության ներկայացիչները հաջողություն արձանագրեն, համոզեն Հայաստանի ժողովուրդը, որ պետք է նոր հանգրվան, նոր տապ, նոր փուլ դեպի ABAKA եւ հաջողեցնեն, որ Նիկոլ Փաշինյանը չվերընտրվի վարչապետ։ Պարոն Փափազյան, առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը նախկին նախագահներին Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին կոչ արեց, որպեսզի միանան եւ միասնաբար պայքարեն, սակայն մերժվեց այդ առաջարկը։ Ձեր կարծիքով ավելի նպատակահարմար չէ լինի, որպեսզի այդ դաշինքը այնուամենայնիվ կայանար։ Լավ է, որ մերժվեցավ Լևոն Տեր-Պետրոսյանին այդ դաշինքը, ընկել գարելի չէ։ Ինքը ծնունդվավ Նիկոլ Փաշինյանին և ինքը դեսանք ինչպես վարվեցավ, ուրեմն 1991-ին, մինչև 1996-97, հանգա ժողովուրդ, հանգա Հայաստան, հանգա ազգային, ինքը բացմական առաքելություն ուներ, առաջին նախական էր Հայաստանի անգախ հանրապետության, և ինքը փչացուց ամեն ինչը, այսինքն ինքը բիդելար Հայաստանի միասնական առաջնորդը և ընդհանրապես ինքը բաժնեց երկիրը, բաժնեց ժողովուրդը, բաժնեց ազգը, ուրեմն լավ է, որ մերժվեցավ, որ այս դաշինքը դեղ ունենա, Լևոնը դեղ չունի այսօր Հայաստանի մեջ։ Շնորհակալ եմ։